Թեև Միացյալ Նահանգները ֆորմալ առումով փուլային տարբերակի ակտորներից մեկն էին, այսինքն մասնակիցներից մեկն էին, որը ներկայացվել էր կողմերին, իմ խորին համոզմամբ նրանք ունեցել են պլան B Մեղրի տարբերակի տեսքով։ Ունեցել են պլան B։ Մեղրի տարբերակը լավագույնս կարող էր առաջարկվել հենց Ռոբերտ Քոչարյանին։ Շատ պարզ պատճառով, որովհետև Ռոբերտ Քոչարյանը նաև Արցախն էր ներկայացնում, հա, հոգեբանորեն, ինստիտուցիոնալ առումով, էթնիկ, միկրոէթնիկ պատկանելությամբ Արցախի իր հայրենիքն է, չէ՞։ Եվ շատ հեշտ էր նրան շահագրգռել Արցախի ինչ-որ բանով փոխանակելու, հա, այդ տարբերակով։ Եվ իմ կարծիքով, այո, պլան B է ունեցել Միացյալ Նահանգները եւ արդեն ես գրեթե համոզված եմ, որ 98-ի գործընթացները քաջալերվել են Միացյալ Նահանգների կողմից։